23 июля в селе Ганза Ненецкого муниципалитета отметили традиционный 51-й по счету празднование Дня поэзии Ваана Тайряна. День поэзии начался со святой литургии церкви Святого Карапета села Ганза. Համար կանգնած ենք մենք իրար դիմաց, ես ու անցյալի ստվերը նահարկու, ու մոտենում ենք մեկ-մեկու կամաց, և թշնամաբար նայում մեկ-մեկու։ Շատ լավ բանաստեղծ եղի, ժամանակին ամեն ինչուն հայազին համար օգնել է։ Մենք իրեն շատ սիրում ենք, իրեն ստեղծագործությունը ենք շատ սիրում։ Երբ կհոգնեմ, տարեք ինձ հեռու մեր Գանձան, և կդառնան օրերն այն, որ անդարս անցան, այնտեղ հանգիստ կնանջեմ մեռած իմ մոր հետ, ու երազս կլնի տութական հավետ։ Ջավախը պոեզիայի մայր ցամաք է։ Նրա աբուլանիստ երգնքում վառվում, հարադևում են անմարելի աստղերը, ուր այսօր խավարի ցալկերից մեզ է հմայում մեծ Ընդերյանի մշտավար աստղը։ Դերյանը Ջավախի մեր այն մեծերից էր, պոեզիայի այն հզորներից էր, որի հմայքը, որի բանաստեղծությունները օր-օրի После полудня начался праздничный концерт. Ամենատարբեր բնակավարնում Տերյանը մեծ է։ Մեծ է և յուրաքանչյուր բնակավար կարել է շեշտված ասել, որ այո, այդ բնակավարի մեծն է։ Սակայն դրա հետ մեկտեղ նրա պոեզիան այնպիսի բարձրության վրա է, որ ինչ որտեղ նսիմացրել են այլ գործողությունները։ Շրջում ես ամեն ուրեք, դու չեք աս, աներևույթ դու խոսում ես աշխարում, հանկարծ, հանկարծ շշնջում ես, որ կգաս։ Отметим, что, по словам жителей, День поэзии Ваана Тайряна, место празднования выглядит как торговый центр, и после праздника остается много мусора.